Սելյահենակիցներ, պարոնակ պատգամավորներ, շնորհավորում եմ Հայաստանի Հանրապետության անկախության մասին հռչակագրի ընդունման 34-ամյակի կապակցությամբ։ Անկախության հռչակագիրը ոչ միայն սկիզբ դրեց հայոց անկախ պետականության վերականգնմանը, այլ նաև ուղենշեց այն հիմնական քաղաքական կետերը, սկզբունքները, որոնց հիման վրա կառուցվեց Հայաստանի անկախ հանրապետությունը, որը երբեմն կոչվում է երրորդ հանրապետություն։ Եվ այդ հանրապետության, երրորդ հանրապետության, որի կործանմանը տանում է այսօրվա իշխանությունները, մի քանի հիմնական սկզբունք կար։ Առաջինը համահայկական նպատակների իրականացումն էր։ Հայաստանի հանրապետությունը միայն 29,742 քառակուսի կիլոմետրի վրա ապրող հայերի և հայաստանցիների այրենիքը չէր, հրճակվեց, որ դա համայն հայության հայրենիքն է։ Եվ դանից բացի ամենակարևորը, այս պետության հիմքը 1989 թվականի դեկտեմբերի 1-ի որոշմամբ ստեղծված պետությունն էր։ Այս Հայաստանի Հանրապետության հիմքը Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի հանրապետություններն էին։ Դա է մեր եղել մեր պետության հիմքը։ Այսօր Հայաստանի իշխանությունները, փորձելով սեպ խրել հայս երկու պետությունների արանքում, սեպ խրել Հայաստանի Արցախի Հանրապետության և Սփյուռքահայության միջև, փորձում են պառակտել մեր ազգը գլոբալիզացիայի հոսանքների վերի դարձնել և վերջը ջնջել հայկականությունը։ Եվ այսօր նշելով Հայաստանի անկախության հռչակագրի 34-ամյակը, մենք ուղերձ ենք հղում, որ ոչ, հայ ժողովուրդը ունի համահայկական նպատակներ, հայոց պետականությունը, Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության վերամիավորումը ուղենիշ հռչակող պետություն է, և այդ ընթացքից հնարավոր չէ մեզ շեղել։ Պետությունը, պետականությունը շատ թանկաճյուկ է։ Աշխարի հազարավոր ազգերից մոտ 250 ազգ ընդամենը ունեն այդ երջանկությունը, այդ բախտը, այդ առավելությունը։ Եվ բոլոր այն պնդումները քաղքենիական և սպառողական, թե ինչքան պիտի պայքարենք, բա երբ ենք ապրելու ընդամենը, պետականությանը կործանման տանող գաղափարախոսություն և փիլիսոփայություն է։ Ոչ, պետությունը թանկ հաճույք է, թանկ պարգև է, և այդ պարգևը պահելու համար յուրաքանչյուր ոք, յուրաքանչյուր օր պետք է ապացուցի, որ պատրաստ է պայքարել հանուն, ազատ,